առաջնորդությունը շատ կարևոր է անորոշ ժամանակներում և շատ կարևոր է պատասխանատվության զգացումը, պատասխանատվություն։ Ես չեմ կարող միայն խոսել, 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 անցյալ անգամ եմ ասել, աղմուկ ստեղծել, բայց պատասխանատվություն չկրել, գործնական իմաստով չկրել։ Հիմա Սուրբգրային պատկերի մեջ այդ մարդիկ պատասխանատվություն էին կրում, առաջնորդում էին, անապատից դուրս էին բերում ժողովուրդը, տանում էին դեպի ավետյաց երկիր։ Եվ ճանապարհին էլ ստեղծում էին բոլոր կառույցները, այսինքն ժողովրդից վերածում էին պետության, ժողովրդից վերածում էին ազգին։ Դա գալով ամփոփելով, չերկարելով ձեր հարցին, ուղղակի պիտի ասեմ, որ նախ դարձյալ կրթություն, քարոզչություն և հեղինակությունների ստեղծում, երկրորդ քաղաքացիական հասարակությունից ավելի բարոյական հասարակություն և նաև մյուսը, որ առաջնորդությունը պետք է, առաջնորդությունը այն է, որ որոշումը կամ վճիռները կամ կայացվում են անորոշության ժամանակներում և պատասխանատվությամբ։ Ինչ պետք է անել, նախ պետք է չառաջնորդներին փոխել, որպեսզի կարողանաս առաջնորդություն։